Երևան-Գյումրի ավտոճանապարհի 51-րդ կիլոմետրի հատվածում ուղևորատար գազել մակնիշի ավտոմեքենայի ողբերգական վթարը շատերի համար ճակատագրական եղավ։ Ավտոմեքենան դուրս էր եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, կողաշրջվել, ինչի հետևանքով մահացել են ավտոմեքենայի վարորդը, 4 ուղևորներ, իսկ 17 անձ տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել է բժշկական հաստատություններ։ Դեպքի վերաբերյալ տեղեկությունը ստանալուց անմիջապես հետո ոստիկանության և քնչական մարմինների կողմից նախաձեռնվել են ավտովթարի հանգամանքները, պատճառները բացահայտելուն, մահացած և մարմնական վնասվածքներ ստացած անձանց ինքնությունը պարզելուն ուղված քնչական և դատավարական գործողություններ։ Դեպքի արդիվարուցվել է քրեական գործ։ Գլխավոր դատախազի տեղակալի կողմից հատուկ ուշադրություն է հրավիրվել այն հանգամանքին, որ Երևան-Գյումրի ավտոճանապարհի կոնկրետ տվյալ հատվածում բնականոն երթևեկության համար բարձր ռիսկայնության խնդիրը կա և դրա չեզոքացման անհրաժեշտության հարցը դատախազության կողմից բարձրացվել է ընդամենը օրեր առաջ, հոկտեմբերի 1-ին, որին մեր նախորդ եթերում անդրադարձել էինք։ Դատախազության կողմից նաև ոստիկանությանը հանձնարարվել է մինչև հյուսիս հարավ ավտոճանապարհի աշխատանքներն ավարտելը ժամանակավոր ճանապարհի նշված հատվածներում իրականացնել խստացված մշտական ծառայություններ։ Ովքեր են մեղավորներն այս ողբերգության և ինչ է պարզվել արդյունքում, փորձել է պարզել Սիլվի Տիգրանյանը։ Ձեր էկրաններին կադրեր են Երևան-Գյումրի ավտոճանապարհին տեղի ունեցած ողբերգական ավտովթարից։ Գյումրի քաղաքի 59-ամյա բնակիչը իր վարած ուղևորատար գազել մակտիշի ավտոմեքենայով դեպի Երևան ընթանալիս ավտոճանապարհի 51-րդ կիլոմետրի հատվածում ավտոմեքենան դուրս է բերել ճանապարհի երթևեկելի գոտուց աջ և կողաշրջվել, որի հետևանքով վերջինս և նույն ավտոմեքենայի 4 ուղևոր մահացել են, ևս 17-ը տարբեր մարմնական վնասվածքներով տեղափոխվել են բժշկական կենտրոններ։ Փոխվել են իրար հետևից շտաբողության մեքենաներով 10 տուժածներ ավտովթարի պատճառով, որոնցից 6-ի վիճակը գնահատվել է ծայրահեղ ծանր, տեղափոխվել են ռեանիմացիոն բաժանմունք։ 6-ի վիճակը գնահատվել է ծանր, 3-ը ծայրահեղ ծանր, ավելի որ հստակ ասենք, և հենց այս պահին 3-ից 2-ը վիրահատվում են, բոլորը կարելի ասել պոլիտրավման են, այսինքն մարմնի և տարբեր օրգան համակարգերի տրավմատիկ վնասվածքներ են տարբեր ծանրության, հիմնականում կանգուղեղային, նաև կա թոքի սալջարդ, պնևմոթորաքսներ, ներքին արյունահոսություն, վիրահատվողները մեկը ներքին արյունահոսությամբ է, նախնական փայծախի պատրվումով, և ունենք ծայրահեղ ծանր կանգուղեղային, որից մեկը հենց հիմա վիրահատվում է։ Դեպքի վայրի զնությամբ պարզվել է, որ Երևան-Գյումրի ավտոճանապարհի 51-րդ կիլոմետրի շրջադարձային հատվածում իրականացվող ճանապարհաշինարարական աշխատանքների ընթացքում չեն ապահովվել անվտանգության կանոնները։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի արագածոտնի մարզային քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածի 3-րդ մասով և 230-րդ հոդվածի 2-րդ մասով։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը նել հանդես է եկել բազմաթիվ դիտարկումներով և նախաձեռնել իրականացնել ավտոպատահարների կանխարգելման միջոցառումներ, մեզ հետ զրույցում հայտնեց գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը։ Ինչպես գիտեք, դեպքը տեղի ունեցել M1 ճանապարհին, Երևան-Գյումրի ճանապարհի 41-րդ կիլոմետրին, բավականին խնդրահարույց մի տարածքում, որտեղ հյուսիս հարավ ճանապարհաշինական ծրագրով նախատեսված շինարական աշխատանքների, այսպես ասած, հատման կետներ դա, այսինքն նոր ճանապարհի և դեռևս չվերանորոգված ճանապարհի հատման կետներ, որը միանում է այդ երկու հատվածներն իրար որոշակի թեկությամբ և ուրեմն բետոնապատնեշների առկայությամբ միջոցել, որպեսզի այդ ճանապարհահատվածում հնարավորինս կարգավորվի ինչ-որ առումով, թեև մեր կարծիքով և մեր դիտարկումներով ցույց են տալիս, որ թեև այո, որոշակիորեն եղել են նշաններ երթևեկությունը կարգավորող, բայց դրանք խիստ թերի են եղել։ Բացակայել են ճանապարհաշինարարական նորմերի որոշ պայմաններ, ինչպես օրինակ համապատասխան գծանշումներ և նախազգուշացնող ամենատարբեր միջոցառումներ, որոնք պետք է իրականացված լինեին հաշվի առնելով տվյալ վայրում երթևեկության ռիսկայնությունը, ասում է գլխավոր դատախազի խորհրդականը։ Աբրահամյանի խոսքով սա ևս կարող է նպաստած լինել ողբերգական վթարի տեղի ունենալուն, թեև նա չի բացառում նաև մարդկային գործոնը։ Այո, նաև
համարտկային գործոնի դերը եւս երկրորդական համարել չեն կարող։ Համենայն դեպս հարուցված է քրեական գործ, քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածի եւ 233-րդ հոդվածի հատկանիշներով, այսինքն քրեական գործի շրջանակներում իրավական գնահատականներ պետք է տրվեն, ինչպես ուրեմն տրանսպորտային միջոցի շահագործման, վարորդի կողմից ուրեմն կանոնների պահպանման խնդրին, այնպես էլ տվյալ տարածքում ճանապարհաշինական նորմերի պահպանման առկա վիճակին, թե ինչքանով են դրանք ուրեմն բավարար եղել, որպեսզի, ասենք, նմանատիպ դրսևորումներ վազագույնի հասցնենք։ Նշենք նաև, որ դատախազության դիտարկումների վերաբերյալ ճանապարհային դեպարտամենտից եւս մեկնաբանություն խնդրեցինք։ Մամուլի բաժնից մեզ խոստացան գրավոր կերպով պատասխանել, սակայն մինչ աշխատանքային օրվա ավարտը այդպես էլ որևէ մեկնաբանություն մեզ չուարգվեց։ Այս դեպքը եկավ հավաստելու մեր այն մտավախությունը եւ պնդումները, որ բավականին անհանգստացնող են դարձել վերջին ժամանակահատվածում ճանապարհային երթևեկության կանոնների խախտումների արդյունքում կում տեղի ունեցող պատահարների վիճակագրությունը, ասում է Աբրահամյանը, ներկայացնելով դրանք։ 2016 թվականի ընթացքում ուրեմն արձանագրվել է ճանապարհատրանսպորտային հանցագործության 700 դեպք, մինչդեռ օրինակ արդեն 2018 թվականին դրանց թիվը հասել է 1283։ 2021 թվականի առաջի կիսամյակում նույնիսկ 30-ով ավելի շատ դեպք է արձանագրվել, քան 2016 թվականի ամբողջ տարվա ընթացքում։ Հատկանշական է այն, որ մեր նախորդ եթերում անդրադարձել էինք գլխավոր դատախազության նախաձեռնությամբ կայացած իրավասում արմինների խորհրդակցությանը, որը վերաբերում էր հենց Հայաստանի մի շարք ճանապարհներում առկա խթիրներին, եւ հենց այդ ժամանակ դատախազության կողմից ներկայացվել էին հանրապետության այն ճանապարհները, որտեղ բնականոն երթևեկության համար բարձր ռիսկայնության խնդիրներ կան, եւ անհրաժեշտ էր դրանք հրատապ չեզոքացնել։ Նշվածներից մեկն էլ հենց այն վայրն էր, որտեղ օրեր անց տեղի ունեցավ ողբերգական այս վթարը։ Ինչպես նախորդ անդրադարձի ժամանակ, այս շաբաթ եւս հարկ ենք համարում հիշեցնել ճանապարհային երթևեկության կանոնների խախտման պատճառով արձանագրված պատահարների վիճակագրությունը եւ հորդորել առավել զգոն լինել։ 2018 թվականի առաջին կիսամյակում մենք ունեցել ենք ճանապարհատրանսպորտային պատահարի արդյունքում 94 մահվան դեպք, 2019 թվականին 109, 2020 թվականին էլի փոքր նվազում ունենք 75-ը եղել, բայց արդեն 2021 թվականի առաջին կիսամյակում արձանագրվել 118 մահվան դեպք ցավոք։ Եվ այս համատեքստում դեռ 2019 թվականին մեր կողմից մշակվել էր քրեական օրենսգրքում փոփոխությունների նախագիծ, քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածում, որոնք միտված էին այս հոդվածով նախատեսված սանկցիաների խստացմանը, եւ որպես ծառայացուցիչ հանգամանքներ հենց ալկոհոլի օգտագործումը, ուրեմն առանց վարորդական վկայականի մեքենաների վարումը, ինչպես նաեւ նվազագույն առավելագույն արագությունը գերազանցելու այս գործոնները դիտարկել որպես ծանրացուցիչ հանգամանքներ։ Գլխավոր դատախազի տեղակալի կողմից իրավասու բոլոր մարմիններին հանձնարարվել է խստագույնս հետևել անվտանգ երթևեկության ապահովմանը եւ իրականացնել դրան նպաստող բոլոր միջոցառումները։ Ոստիկանությանն էլ հանձնարարվել է մինչև հյուսիսարաֆ ավտոճանապարհի շինարարության ավարտվելը նշված հատվածներում իրականացնել ճանապարհային ոստիկանության խստացված մշտական ծառայություն, եզրափակեց գլխավոր դատախազի խորհրդականը, հույս հայտնելով, որ այդ կերպ կնպաստեն ճանապարհային երթևեկության կանոնների խախտման եւ դրանց հետևանքով ողբերգական վթարների նվազմանը։ 31-ամյա կինը խեղդելով սպանել է 61-ամյա տղամարդու, այնուհետև զանգահարել ոստիկանություն եւ պատմել կատարվածը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Եղվարդի բաժնի աշխատակիցներն անմիջապես մեկնել են դեպքի վայր և Opel Astra Magnis-ի ավտոմեքենայում հայտնաբերել Եղվարդ քաղաքի 61-ամյա տղամարդու դին խեղտամահ արված վիճակում։ Այս ամենը ցավոք տեղի ունեցել 31-ամյա կնոջ մանկահասակ երեխայի ներկայությամբ։ Հարուցված քրեական գործի շրջանակներում 3 անչափահաս երեխաների մայրը ձերբակալվել, այնուհետև կալանավորվել էր, իսկ օրեր առաջ հենց դատախազի միջնորդությամբ
կինը ազատ է արձակվել։ Ամիսների բաժանումից հետո 31-ամյա կինը կրկին տանն է, իր անչափահաս երեխաների կողքին։ Անազատության մեջ հայտնվելու պատճառը սպանության դեպքն էր, որի կատարման մեջ նա մեղադրվում է։ 2021 թվականի հուլիսի 2-ին, ժամը 1-ի սահմաններում մի կնոջից Հայաստանի Հանրապետության ոստիկանության Նայիրի բաժին ահազանգ է ստացվել, որ Եղվարդ քաղաքում սպանություն է կատարել։ Դեպքի վայր են մեկնել հետաքննության և նախաքննության մարմնի աշխատակիցները։ Ահազանգած կինը դեպքի վայրում է, իսկ Opel Astra Magnis-ի ավտոմեքենայում հայտնաբերվել է Եղվարդ քաղաքի բնակիչ 61-ամյա տղամարդու դին, խեղտամա արված վիճակում։ Դիակի արտաքին զննությամբ հայտնաբերվել են մարմնական վնասվածքներ։ Դեպքի արդիվ անմիջապես Նայիրի քննչական բաժնում քրեական օրենս կրկի 104-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ և Ան-ն ձերբակալվել է։ 2021 թվականի հուլիսի 3-ին Ան-ին մեղադրանքի առաջադրվել ՀՀ քրեական օրենս կրկի 104-րդ հոդվածի առաջին մասով, և նույն օրը միջնորդություն է ներկայացվել Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության առաջի այցելուի դատարան, վերջինիս նկատմամբ խախտման միջոց կալանավորումը կիրառելու վերաբերյալ, որը դատարանի որոշման բավարարվել է։ Նախաքննության ընթացքում կատարվել են մի շարք քննչական և դատավարական գործողություններ։ Կատարվել են արգրավումներ, վերցվել են նմուշներ, նշանակվել են փորձաքննություններ, գործով պարզման ենթակա հանգամանքների շուրջ հարցակվել են մի շարք անձինք։ Նախնական տվյալներով նշված ավտոմեքենայում վիճաբանություն և քաշքշուկ է տեղի ունեցել, որի ժամանակ էլ ենթադրյալ հանցագործություն կատարած անձը սրբիչով խեղտամահ է արել տղամարդուն։ Իրականացված անհետաձգելի քննչական և դատավարական այլ գործողությունների, ինչպես նաև օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել են դեպքի մի շարք հանգամանքներ, այդ թվում շարժառիթը, առերևույթ հանցագործություն կատարած անձի ինքնությունը, ով Կապան քաղաքի բնակչուհի 31 տարեկան։ Ուժողի կողմից Ասխեն Ներսիսյանը ենթարկվել է բռնության, գրկում եղել է մանկաս երեխան, այդ բռնության հետևանքով մանկաս երեխան Ասխեն Ներսյանի ներկայացնելու արդեն չեղ լինելու վիճակում է եղել, և դրանից դրդված ինքը կատարել է որոշ գործողություններ, որոնք հանգեցրել են դուժողի մահվան։ Աշխեն Ներսիսյանի գործողությունները պաշտպանական կողմից կապված են եղել վերջինիս պաշտպանության, ինչպես իր անձի, այնպես էլ երեխայի պաշտպանության նկատառումներից ելնելով։ Կատարվել է դեպքի վայրի զննություն, որի ընթացքում հայտնաբերվել է սրբիչ և կանացի մազեր։ Քրեական գործով էական նշանակություն ունեցող հանգամանքները պարզելու նպատակով նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ 31-ամյա կինը ձերբակալվել է տղամարդու սպանության կասկածանքով և հարցաքննվել տալով խոստովանական ցուցմունք։ Միաժամանակ նախաքննության ընթացքում փաստական տվյալներ է ձերբերվել, որ քաղաքացի Ան-ն գործով մեղադրյալ դեռևս 2006 թվականից հաշվարված է Սյունիքի մարզային նյարդահոգեբուժական դիսպանսերում թեթևաշճանի մտավոր հետամնացություն ախտորոշմամբ։ Հաշվի առնելով, որ ՀՀ քրեական դատավարության օրենս կրկի 108-րդ հոդվածի համաձայն հոգեկան հիվանդություն, ժամանակավոր հիվանդագին հոգեկան խանգարում, հիվանդագին այլ վիճակ և տկարամդության դեպքում մեղադրյալի ունակ չլինելը գիտակցելու դեպքի պայն իր գործողությունների բնույթը և նշանակությունը, դրանց վնասակարություն և դրանց ղեկավարելը հաստատվում է պատճառապես դատահոգեբանական կամ դատահոգեբուժական փորձաքննությամբ, նախ վարույթն իրականացնող մարմնի կոմիս կայացված որոշմամբ նշանակվել է ստացիոնար դատահոգեբուժական և դատահոգեբանական համալիր փորձաքննություն։ Ստացված եզրակացության համաձայն կնոջ մոտ հայտնաբերվել է թեթև աստիճանի մտավոր հետամնացություն։ Դեպքի պահին նա գտնվել է բարձր հուզական վիճակում և իրեն մեղսագրվող արարքը կատարելու պահին գտնվել է կոմուլյատիվ աֆեկտի վիճակում։ Նման պայմաններում հաշվի առնելով վերագրյալը և հաշվի առնելով, որ հենց առաջինը Ան-ն է ազանգել դեպքի մասին, աջակցել է գործիքանությանը, տվել է ինքնախոստովանական ցուցմունքներ, որպեսի պայմաններում է գործիքանության սույն փուլում էականորեն նվազել է վերջինիս կումից քրեական դատավարությանը մասնակցող անձանց նկատմամբ անօրինական ազդեցություն կործադրելու, գործով համար շեական նշանակություն ունեցող առարկաները թաքցնելու, ինչպես նաև վարորդ իրականացնող մարմնից թաքնվելու ռիսկը, միաժամանակ նկատի ունենալով, որ վերջինս նախկինում դատված չի եղել, խնամքին ունի 3 անչափահաս երեխաներ, իմ կողմից որպես դատավարական ղեկավարում իրականացնող դատախազ որոշում է կայացվել վերջինիս նկատմամբ ընդդրված խախտման միջոց կալանավորումը վերացնելու մասին, որից հետո վերջինիս նկատմամբ որպես խախտման միջոց է ընդդրվել չեռանալու մասին ստորագրություն։ Մեղադրյալի պաշտպան Մարինե Թոմասյանը վերհիշելով իր պաշտպանյալի ազատության մեջ հայտնվելու առաջին օրը պատմում է. Առաջին խնդրանքը Աշխեն Ներսիսյանի ուղղվածին հնարավոր բոլոր միջոցներով երեխաներին տեսակցելն էր, ինչի իմ կողմից չմերժվեց, ես օգնեցի, որ պիտի վերջինս տեսակցի իր երեխաներին, կարողացանք
եւ կացարանի հարցը լուծել եւ երեխաներին այդ հաստատությունից դուրս բերել։ Երկար փորձություններից հետո կին իր երեխաների հետ տեղափոխվել է իր բնակության վայր, Կապան քաղաք։ Նախաքննությունը շարունակվում է։ 30 րոպեում երկու դեղատուն մտնել եւ դանակի սպառնալիքով գումարներ հափշտակել, այլ կերպ ասած, կես ժամում երկու ավազակային հարցակում գործելը հեշտ հանցագործություն չէ, բայց հղի է մեծ վտանգներով։ Արի ու տես, որ Արմավիր քաղաքում 35-ամյա մի կնոջ դահաջողվել է։ Վերջինս բժշկական դիմակով մտել է մի դեղատուն եւ դանակի սպառնալիքով աշխատակցից հափշտակել առանձնապես խոշոր չափի գումար, այնուհետև դուրս եկել։ Մինչ աշխատակիցը կհազանգեր ոստիկանություն, կինը որոշել է շարունակել իր հանցավոր մտադրությունը եւ րոպեներ անց ոստիկանությունը հազանգ է ստացվել մեկ այլ ավազակային հարցակման մասին։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արմավիրի մարզային քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ։ Մեր նկարահանող խումբը զրուցել է նախաքննությունն իրականացնող քննիչի, ինչպես նաև դեղատան աշխատակիցների հետ։ 2021 թվականի հոկտեմբերի 14-ին Արմավիր քաղաքում 35-ամյա մի կին 30 րոպեի ընթացքում մտել է երկու դեղատուն եւ դանակի սպառնալիքով հափշտակել առանձնապես խոշոր չափերի գումարներ։ Պարտքեր կուտակած կինը դրանցից հեշտությամբ ազատվելու համար լավագույն տարբերակ գտել է փաստորեն դեղատներից գողություն կատարելու միջոցով եւ առաջինը նրա ծիրախում հայտնվել է հենց այս դեղատունը։ Դանակի սպառնալիքով մտել է ներս եւ աշխատողից հափշտակել 150 000 դրամից ավել գումար։ Դեղատան աշխատակիցը պատմում է, որ կինը դեղ գնելու պատրվակով է ներս մտել, այնուհետև հարմարեցրել եւ իրագործել է իր հանցավոր մտադրությունը։ Մտածել է այդ հիգենայի պարագաների դարակից, բան է ուզել, մտածել է որ դա երախեն, ասել է դա տեղը դիջ, դանակը պահել է վրան, ասել է դե մտածի կասային, դանակը պահած մինչեւ կասան բերել է, ասել է եթե ձայն հանես, դանակը այս կողքի վրա պահած դանակը հարեմ, տոպրակը վերցրու, չկան գումար կամ ինչ էլ ծրու դուր։ Դա ի՞նչ դե անիստիված երեխան, լցրել այդ լրիվ մեջը, որ կրկնել է ձայն չանես, մինչև դուրս կան։ Այդ պահին նույնիսկ իրա քույրը մտել է դեղատուն, բայց ես երեխան ենք վախեցած եղել, որ չի կարողացել ձայն հանի։ Ինքը հասել է այնտեղ հանգիստ, շատ հանգիստ ձևով դուրս է եկել, ու քույրը տեսել է այլալված է, ինչ ա եղել, բան մինչև հասկացրել է, որ գումարը տարան, կասայի գումարը դանակ պահեցին, ինքը արդեն անհետացել է։ Ասենք մեզ տեղյակ պահեցին, մի 5-10 րոպեից բոլորը սեկան, կարծեմ ինքը չկա։ Ենթադրյալ հանցագործություն կատարած անձը, սակայն այս մի դեղատնով չի սահմանափակվել։ Մինչ առաջին դեղատնից կզանգահարեին ոստիկանություն, այդ ընթացքում 35-ամյա կինը քայլելով հատել է մի քանի խաչմերուկ եւ որոշել մտնել նաեւ Արմավիր բժշկական կենտրոնի հարակից դեղատուն։ Իր հանցավոր մտադրությունը առաջին դեղատանը հաջողելուց հետո կինը որոշել է շարունակել իր գործողությունները, եւ նրա թիրախում հայտնված հաջորդ դեղատունը սա է։ Այստեղ խուսափեցին մեկնաբանություն տալ, ասելով, որ սպասում են իրավապահների գործողությունների ավարտին։ Նշենք, որ երկու դեղատների ահազանգի հետքերով դեպքի վայր մեկնած իրավապահներին հաջողվել է արագ պարզել հափշտակություններ կատարողի ինքնությունը։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ եւ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արմավիրի մարզային քնչական վարչությունում ընդնանում է նախաքննություն։ Կատարված օպերատիվ հետախուզական միջոցառումներով, ինչպես նաեւ քնչական եւ այլ դատավարական գործողությունների արդյունքում հնարավոր է եղել հայտնաբերել ենթադրյալ հանցան կատարած անձին, մասնավորապես 2021 թվականի հոկտեմբերի 15-ին ժամը 13:30-ին բերման ենթարկվել Արմավիրի մարզի Մայսյան գյուղի բնակիչ բնակչուհի 35-ամյա բնակչուհին։ Նշված անձը, ենթադրյալ կատարող անձը ճանաչման է ներկայացվել քրեական գործով տուժողներին եւ վերջինս մատնացույց են արել եւ արտաքին հատկանիշներով ճանաչել են այդ կնոջը։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում ենթադրյալ հանցագործություն կատարած 35-ամյա կինը հայտնաբերվել եւ ձերբակալվել է։ 2021 թվականի հոկտեմբերի 17-ին 35-ամյա կնոջը մեղադրանք է առաջադրվել զենքի գործադրման բավարզական արձակում կատարելու համար։ Մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 175-րդ հոդվածի 2-րդ մասի 4-րդ կետով։ Որոշում է կայացվել դեպքերի արդիվ հարուցված քրեական գործերը մեկ վարույթում միացնելու եւ համատեղ քննություն կատարելու վերաբերյալ։ Նշված կինը վարույթ իրականացնող մարմին հայտնել է, որ մինչ այդ ավելի կոնկրետ 2020 թվականի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին կենցաղային իրեր է գնել տարաժամկետ վճարման տարբերակով, ապառիկ գնման տարբերակով կենցաղային իրեր է գնել իր համագյուղացուց, մի մասը գումարի վճարել է 20 թվականի սկզբներին, իսկ մնացած մասը չի կարողացել վճարել, եւ նշված կինը, ում որ պատկ է եղել գործով մեղադրյալը,
պահանջել է նշված գումարները, ըստեղության դա է պատճառը եղել։ Քաղաքնությունը շարունակվում է 35-ամյա կնոջ նկատմամբ խափանման միջոց են տրվել կալանավորումը։ Ձեռնարկվում են միջոցառումներ դեպքերի հանգամանքները պարզելու, օբյեկտիվ և բազմակողմանի քննություն ապահովելու համար։ Արտաշատի ոստիկանները թարմ հետքերով բացահայտել են Դալար գյուղի սպանությունը։ Գյուղ մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ համագյուղացի երիտասարդների միջև վեճ է տեղի ունեցել, որը ցավոք ավարտվել է սպանությամբ։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արարատի մարզային քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 185-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Դալար գյուղի սպանված բնակչի հորեղբայրն ու հորեղբոր որդին ձերբակալվել են։ Մանրամասները տեսանյութում։ Հոկտեմբերի լույս 16-ի գիշերը Արտաշատ բժշկական կենտրոնից ահազանգել են ոստիկանության Արտաշատի բաժին և հայտնել, որ տնակահարված երիտասարդ է տեղափոխվել հիվանդանոց։ Տղան գիտակցության չգալով մահացել է։ Բուժհաստատություն մեկնած օպերատիվ խումբը պարզել է նրա ինքնությունը։ Մեկնելով դեպքի վայրը, պարզել ենք, որ տնակահարված երիտասարդը հանդիսանում է Արարատի մարզի Դալար գյուղի բնակիչ Գևորգ Պետրոսյանը 1991 թվականին, ով տեղափոխվել էր հիվանդանոց տնակավար վիճակում և այնտեղ գիտակցություն չգալով մահացել էր։ Ձեռնարկված միջոցառումներով պարզվել է, որ հանցագործություն կատարած անձը հանդիսանում է նույն գյուղի բնակիչ։ Մեր տեղեկություններով համագյուղացի երիտասարդները դեպքից ժամեր առաջ միասին մասնակցել են հարսանեկան արարողության, որի ընթացքում միասին վիճել են։ Հարսանեկից հետո շարունակել են իրենց վիճաբանությունը Դալար գյուղում ու նշված տեղում է եղել սպանությունը։ Վիճաբանության ժամանակ ենթադրյալ հանցագործություն կատարած անձը մահակով խփել է 30-ամյա տղամարդու գլխին, ապա դանակով կրծքավանդակին։ Ոստիկաններին հաջողվել է հայտնաբերել 20-ամյա կասկածյալին։ Նույն օրը Արարատի մարզի Գրիբայդով փողոցից բերման է ենթարկվել ոստիկանության Արտաշատի բաժին, որտեղ տարված բացառական աշխատանքների շնորհիվ վերջինս խոստովանել է, որ Գևորգ Պետրոսյանին տեղ ունեցած վիճաբանության ժամանակ դանակահարել է ինքը, որից հետո իրենք իրենց մեքենայով իր հոր հետ, Արթուր Սիմոնյանի հետ տեղափոխել են Արտաշատի բժշկական կենտրոն։ Իրավապահները հայտնաբերել են նաև հանցագործության գործիքներից մահակը, ձեռնարկվում են միջոցառումներ դանակը հայտնաբերելու ուղղությամբ, 20-ամյա տղային մեղադրանքի առաջադրվել, նա ձերբակալվել է։ Այս դեպքը, սակայն, սպանությամբ չի ավարտվել, Դալար գյուղում ցավոք վենդետա է սկսվել։ Ուժողի հարազատները վրեժխնդրության շարժարիթով այրել են սպանող երիտասարդի տունը։ Այս դեպքով ևս հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 185-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով։ Նախաքննությունը շարունակվում է, հաշվի առնելով վենդետայի զարգացման հնարավորությունը, այս պահին զերծ ենք մնում այլ մանրամասների անդրադառնալուց։ 2019 թվականին կառավարության ընդունած որոշումներից մեկի համաձայն քրեակատարողական հիմնարկում անվտանգությունն ուժեղացնելու նպատակով նորագույն սարքավորումներ ձեռք բերվեցին։ Լուրջ գումարների ներդրումը, որն արվեց 12 քրեակատարողական հիմնարկների համար, մի նպատակ էր հետապնդում՝ հնարավորինս կանխել արգելված իրերի ներթափանցումը։ Երբեմն գտնում են հնար, առավել հաճախ էլ հայտնվում իրավապահների ուշադրության կենտրոնում։ Ոստիկանության հերթական բացահայտումը Հրազդան քաղաքից է։ 22-ամյա տղան փորձել է ներնետման եղանակով թմրամիջոց փոխանցել քրեակատարողական հիմնարկում իրենց պատի ժկրող որոշ դատապարտյալների։ Հարուցվել է քրեական գործ և կատարվում է նախաքննություն։ Ոստիկանության Հրազդանի բաժնում ենք, որտեղ ոստիկանները օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Չարենցավանի մի բնակից ցանկանում է Հրազդան քրեակատարողական հիմնարկի դատապարտյալներին թմրամիջոց իրացնել։ Այս փորձը դարձավ փորձանք 22-ամյա երիտասարդի համար։ Ներկայացնում ենք ոստիկանության Հրազդանի բաժնի աշխատակիցների բացահայտումը։ Անմիջապես ձեռնարկվեցին համապատասխան օպերատիվ հետազոտական միջոցառումներ, իրականացվեց դարանակալում օպերատիվ անձնակազմի միջոցով, որի արդյունքում ժամեր անց արդեն հայտնաբերվեց ներմետման փորձ կատարող 22 տարեկան երիտասարդը և բերման ենթարկվեց ոստիկանության Հրազդանի բաժին։ Դեպքի վայրի զնությամբ հայտնաբերվեց 33 փաթեթ, որոնց մեջ եղել են մարիխուանա տեսակի թմրամիջոցին նմանվող 600 գրամից ավելի կանեպի դեղնականաչավուն զանգված, յուրահատուկ հոտով գորշ, սպիտակ և կապույտ հոշենման զանգվածներ և տեղին հեղուկով ծխամորճ։ Նշանակվել է փորձաքննություն։
Պարզվում է Չարենցավան քաղաքի 22-ամյա երիտասարդը, ով Բերման է ենթարկվել ոստիկանության Հրազդանի բաժին, նախկինում եղել է դատապարտված եւ իր պատիժը գրել է Հրազդան քրեակատարողական հիմնարկում։ Գուցե այն դատապարտյալների հետ, որոնց նա ցանկացել է թմրամիջոց իրացնել։ Ծանոթացել եւ մտերիմ հարաբերություններ է հաստատել իր պատիժը գրելու ժամանակահատվածում։ Սա դեռևս վարկած է, որին կանադառնա նախաքննական մարմինը եւ կպարզի, թե որքանով է հավաստի այն։ Հայտնի կդառնան մի շարք մանրամասներ՝ դատապարտյալների եւ ազատության մեջ հայտնված տղայի պայմանավորվածությունը վերաբերյալ։ Դա միայնակ էր իրականացնում ես ամբողջ գործողությունները քրեակատարական հիմնարկի ստուգման իհարկե։ Ինչպես ստացված օպերատիվ տեղեկություններով էր հայտնի, որ պետք է միայնակ լիներ, այնպես էլ հենց Բերման ենթարկելու պահին վերջինս եղել է միայնակ։ Կոտայքի մարզի քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ։ 22-ամյա երիտասարդը ձերբակալվել է։ Հարուցված քրեական գործի շրջանակներում ընթացող նախաքննությամբ պարզ կդառնան մի շարք հանգամանքներ։ Հարգելի քաղաքացիներ, եղեք զգոն և հակաօրինական քայլերի դիմելուց առաջ հիշեք, որ իրավապահ մարմինները աշխատում են 24 և 7 ռեժիմով։ Ոչինչ չի վրիպի նրանց տեսադաշտից և ոչինչ էլ անհետևանք չի մնա։ 2018 թվականի դեկտեմբերին, 2019 թվականի մարտ եւ ապրիլ ամիսներին տեղի ունեցած գողությունների կատարման մեջ մեղադրվում է Արայիկ Սամվելի Բարսեղյանը։ Ոսկյա մատանի, թևնոցներ, համակարգիչ, գողոների ցանկը զանազան է։ Առաջադրված մեղադրանքներից մեկի համաձայն Բարսեղյանը 2019 թվականի մարտի 19-ին ժամը 5-ի սահմաններում գողություն կատարելու նախնական դիտավորությամբ դուռը պտուտակահանով բացելու եղանակով ապօրինի մուտք է գործել ոմն Ռաֆիկին պատկանող տուն և այնտեղից գաղտնի շահադիտական նպատակներով հափշտակել թվով 1 Samsung մոդելի համակարգիչ, 2 ոսկյա մատանի, շղթաներ, խաչ, թևնոց, որից հետո տան ննջասենյակի պատուհանով դուրս է եկել և հեռացել։ Բարսեղյանի պաշտպանը նշում է, որ իր պաշտպանյալը որևէ կապ չունի ոսկյա զարդերի գողության հետ և ներկայացնում իր հիմնավորումները։ Հետաքրքիր է այն հանգամանքը, որ գրեթե բոլոր իրեն առաջադրված մեղադրանքները մեղադրյալն ընդունում է և պնդում, որ այդ հանգամանքից օգտվելով իր վրա այլ մեղքեր են բարդում, ուստի պատրաստ է պատասխանատվություն կրել միայն իր կողմից կատարված հանցանքի համար։ Բնակարան ապօրինի մուտք գործելու եւ առանց մեծ ջանքեր գործադրելու մեծ կարողության տիրանալու մոլուցքով տարված ոմանք դիմում են այս հակաօրինական քայլին եւ դրանով իսկ զրկվում շատերի համար այնքան բաղձալի ազատությունից։ 2018 թվականի դեկտեմբերի 6-ին ժամը 16:50-ի սահմաններում Արայիկ Բարսեղյանը Երևան քաղաքի թաղամասերից մեկում քայլելիս տեսել է կիսակառույց վիճակում գտնվող մի տուն։ Մուտք է գործել եւ գողության միջոցով կատարել ուրիշի գույքի գաղտնի հափշտակություն։ Արայիկ Բարսեղյանը օգտվելով շինության մուտքի դրամ բաց լինելու հանգամանքից ապօրինի մուտք է գործել ներս եւ գողացել է զգալի չափի 17,000 դրամ գումար։ Դուրս գալով փորձել է հեռանալ դեպքի վայրից, սակայն նույն պահին բռնվել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության Մալազիայի բաժնի աշխատակիցների կողմից եւ իր կամքից անկախ հանգամանքներին հանցանքն ավարտին չի հասցրել։ Արայիկ Բարսեղյանը առաջին դրվագով իրեն առաջադրված մեղադրանքում մեղավոր է ճանաչել դեռևս նախաքննության փուլում։ Նշված դրվագը վերաբերում է պայեստան ապօրինի մուտք գործելու եղանակով գողություն կատարելուն, ըստ էության խոսքը վերաբերում է 17,000 դրամ գումարի չափով գողություն կատարելուն, այդ մասով բնականաբար մեղք ընդունեց եւ այդ առումով մենք այսպես ասած դատական պրոցեսների ընթացքում ակտիվ պաշտպանություն չիրականացրեցինք, նկատի ունենալով, որ մեղքը ընդունվել է ըստ էության։ Գողության հաջորդ դրվագը ըստ մեղադրանքի 2019 թվականի մարտի 19-ին գողություն կատարելու նախնական դիտավորությամբ Բարսեղյանը ապօրինի մուտք է գործել ոմը Ռաֆիկին պատկանող տուն եւ այնտեղից հափշտակել է Samsung մոդելի համակարգիչ՝ ոսկյա մատանիներ, շղթա, խաչ եւ թևնոց, որից հետո տան ննջասենյակի պատուհանով դուրս է եկել։ Այս առումով մենք խնդիր ենք տեսնում հետեւյալի մեջ, որ դուժողը թե նախաքննության եւ թե դատական ընթացքում հայտարարել է, որ նախ դյուրակիր համակարգիչը իրենից բացարձակ արժեք չի ներկայացրել, ըստ էության դեն նետելու է եղել եւ այդ առումով ինքը բողոք եւ պարտպան չունի գողություն, ըստ էության գողություն կատարած անձից, իսկ ինչ վերաբերում է ոսկյա զարդերին, ոսկյա զարդերը դուժողը նաեւ դատանում ցուցմունք տվեց եւ պնդեց, որ ոսկյա զարդերը վերջին անգամ ինքը տեսել է 5 ամիս առաջ դեպքից 5 ամիս առաջ եւ չի կարող հստակ պնդել, որ դա գողացվել է այն անձի կողմից, ում վերաբերյալ տեղի ունում դատաքննություն։
Բարսեղյանի պաշտպանը համամիջ լինելով մեղադրանքի հետ նշում է, որ իր պաշտպանյանը որևէ կապ չունի ոսկե զարդերի գողության հետ եւ ներկայացնում է իր հիմնավորումները։ Եթե օրինակ Ձյուրակիր համակարգիչը ինձ արժեք չի ներկայացրել եւ ոսկե զարդերը գողանալու վերաբերյալ Արայք Բարսեղյանի կողմից գողանալու վերաբերյալ բավարար ապացույցներ գործում չկան, այս դրվագով Արայք Բարսեղյանին չէր կարող մեղադրանք առաջադրվել, նաև հետագայում նաև մեղավոր ճանաչվեր ավարտված գողություն կատարելու մեջ։ Փորձեցին կապ հաստատել դուժողի հետ, սակայն այն հեռախոսահամարը, որը հայտնվել էր մեր ձեռքի տակ, չէր սպասարկվում։ Դատարանը գտավ, որ գործում առկա են ապացույցներ, որոնք հիմք են տալիս եզրահանգելու, որ ոսկեզարդերը գողացվել են հենց Արայիկ Բարսեղյանի կողմից։ Եվ այս փաստարկը հիմնավորում են Royal Credit գրավատնից ստացված ոսկեզարդերը, ոսկեզարդերի նկարագրության վերաբերյալ թերթիկով, որտեղ ըստ էության Արայիկ Բարսեղյանի կողմից նշվում է, որ Արայիկ Բարսեղյանը ոսկեզարդերը տվյալ գողության դեպքի օրը ոսկեզարդերը գրավադրել Royal Credit գրավատանը։ Մինչդեռ դատաները հաշվի չառան, որ այս փաստաթղթում նկարագրված ոսկեզարդերի թե տեսակը, թե քանակը եւ թե նկարագրությունը բացարձակապես չի համապատասխանում դուժողի կողմից դուժողի տանից անընդդացած ոսկեզարդերի քանակին, տեսակին, նկարագրությանը եւ այլ եւ այլ։ Պաշտպանական կողմը համամիջ չլինելով դատարանի կայացրած ակտի եւ բերված պատճառաբանությունների հետ ներկայացրել է վերաքննիչ բողոք։ Բացի այդ, 2019 թվականի ապրիլի 3-ին ժամը 13:30-ի սահմաններում ուրիշի գույքի գաղտնի հափշտակություն կատարելու նպատակով նախնական համաձայնության գալով Էրիկ Մկրտչյանի հետ տան եվրոպական արտադրության պատուհանը սղոցելու եղանակով ապօրինի մուտք են գործել ուրիշի բնակարան, սակայն իրենց կամքից անկախ հանգամանքներում ոչինչ չհայտաբերելով հանցակործությունը ավարտին չի հասցվել եւ հեռացել է։ Մուտք են գործել մի տուն, որը ըստեղության պատկանել է ուրիշ անձի, որից հետո դուրս գալով բերման են ենթարկվել ոստիկանություն եւ մեղադրանք է առաջադրվել բնակարանային գողության փորձ կատարելու վերաբերյալ։ Արայիկ Բարսեղյանի եւ Էրիկ Մկրտչյանի դրվագով դատաները հաստատված են համարել են հանգամանքը, որ վերջիններս, երբ որ մուտք են գործել տուն, կատարել են որոշակի որոնողական գործողություններ։ Եվ ըստ էության ականատես են կլինում միայն սուբյեկտիվ սկզբունքի դրսևորման, այսինքն որևիցե փաստերով այն հիմնական հանգամանքները, որոնք որ կարող են ապացուցել անձի կողմից բնակարանային գողություն կատարելու փորձը, չի ձեռք բերվել։ Հաստաբանները ներկայացրել են վճռաբեկ բողոք, հույսով, որ վճռաբեկ դատարանը պատշաճ իրավական գնահատական կտա իրենց կողմից բարձրացրած խնդրի։ Մեր դիտարկմամբ Բարեկ Բարսեղյանը դատապարտվել է 10 տարի ժամկետով ազատազրկման, ըստ էության չապացուցված հանցագործներ կատարելու համար։ Կանր ու պատասխանատու որոշման սպասումով պաշտպանական կողմը սպասում է վճռաբեկ որոշմանը կարևորագույն ատյանից։ Մեր խմբագրություն հերթական զանգն է հնչել քրեակատարողական հիմնարկից, այս անգամ մահազանգողը Ամբաստանյալ Ծառուկ Նիկոլյանն է, ով խնդրում էր անդրադառնալ իր վերաբերյալ հարուցված քրեական գործին եւ հետեւել դատավարական ընթացքին։ Ուսումնասիրելով նյութերը պարզեցինք, որ մեղադրական եզրակացության համաձայն վերջինիս մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա գտնվելով ալկոհոլի ազդեցության տակ 2019 թվականի հոկտեմբերի 3-ին ժամը 23-ից մինչ 23:30-ն ընկած ժամանակահատվածում Երևան քաղաքի Նոր Խարբերդ փողոցում գործող խանութի դիմաց հայհոյանք հնչեցնելու համար արժանանալով մեկ այլ երիտասարդի դիտողությանը, խուլիգանական մղումներից ելնելով, խմբի կազմում վիճաբանել եւ բռնություն է գործադրել իրեն դիտողություն անող տղայի եւ նրա ընկերների նկատմամբ, կոպիտ կերպով խախտելով հասարակական կարգը։ Մեղադրյալն ու նրա պաշտպանը մեղադրական եզրակացության եւ Ծառուկ Նիկոլյանին առաջադրված մեղադրանքների հետ համամիտ չեն։ Փաստաբանը ներկայացնում է մի շարք հակափաստեր եւ հույս հայտնում, որ դատաքննության փուլում մեղադրանքը կվերավորակվի։ Դատալեքս տեղեկատվական համակարգից տեղեկանում ենք, որ Ծառուկ Նիկոյանին մեղադրանքի առաջադրվել այն բանի համար, որ նա գտնվելով ալկոհոլի ազդեցության տակ 2019 թվականի հոկտեմբերի 3-ին ժամը 23:00-ից մինչև 23:30-ը ընկած ժամանակահատվածում Երևան քաղաքի Նոր Խարբերդ փողոցի գործող խանութներից մեկի դիմաց հայհոյանք հնչեցնելու համար արժանանալով Գոր Մնացականյանի տեղին արված դիտողությանը, իր անձի առավելություն ընդգծելու մոլուցքով իր վարքով հակադրվելով հասարակությանը, Հուլիգանական մղումներից ելնելով խմբի կազմում վիճաբանել եւ բռնություն է գործադրել Գոր Մնացականյանի եւ նրա ընկերների նկատմամբ։
Ընթացքում իր մոտ գտնվող դանակով Գոր Մնացականյանին հարվածելու սպառնալիքով նշված անձանց հետ միասին տևական ժամանակ հայհոյանքներ հնչեցնելով դիտավորությամբ կոպիտ կերպով խախտել է հասարակական կարգը, որն արտահայտվել է հասարակության և շրջակա տների բնակիչների նկատմամբ բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորելով։ Ծառուկ Նիկոյանը, սակայն, իրեն առաջադրված մեղադրանքների հետ համամիտ չէ։ Քրեակատարողական հիմնարկից ահազանգում է մեղադրական եզրակացությունը օբյեկտիվ չէ։ Նրա փաստաբան Արթուր Նահապետյանը ներկայացնում է պաշտպանական կողմի դիրքորոշումը և հակափաստարկները։ Խանութից ցանկացել են ծխախոտ ձեռք բերել, ծխախոտ ձեռք բերելու նպատակով ավտոմեքենայից իջել է Ծառուկ Նիկոյանի հարազատ եղբայր Արման Նիկոյանը և խանութի դռանը դեռ չհասած գործով անցնող անձանցից դուժողներից ուրեմն Գոր Մնացականյանը ձեռքի անվայելուց ժեստով դեպի իր մոտ է կանչել Արման Նիկոյանին և ենթադրաբար նրան նկատողություն արել ավտոմեքենայի սրահում բարձր խոսելու, իսկ ըստ նախաքննական մարմնի հայհոյելու համար։ Այդ ընթացքում տեսնելով, որ խոսակցություն է ցակել Արման Նիկոյանի և Գոր Մնացականյանի միջև, ավտոմեքենայի սրահից իջել են նաև իմ պաշտպանյալ Ծառուկ Նիկոյանը և նրա կնոջ եղբայրը Գրիգոր Կիրակոսյանը։ Նշված հանգամանքը հասկանալու համար կողմերի միջև սկսվել է թեժ քննարկում։ Ստեյության տեղի է ունեցել վեճ, որը վերածվել է ծեցկրտուքի, կուզենայի հատկապես ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ վարույթն իրականացնող մարմինը նախաքննության ողջ ընթացքում այսպես կարմիր թելով տարել է այն հանգամանքը, որ Ծառուկ Նիկոյանը և Գրիգոր Կիրակոսյանը եղել են ալկոհոլ օգտագործած վիճակում, մինչդեռ որևէ կերպ չի անդրադարձել այն հանգամանքին, որ ծեցկրտուքի ժամանակ Ծառուկ Նիկոյանի գլխին շշով հարվածելու ընթացքում այդ շիշը ինքը եղել է բացված վիճակում և խանութի դիմաց դրված, այսինքն փաստացի օգտագործված վիճակում, իսկ բնականաբար ովքեր պետք է օգտագործեին, այն անձինք, ովքեր որ եղել են դեպքի վայրում և մասնակցել են այդ ծեցկրտուքին։ Փաստաբանի խոսքով փորձ է կատարվել ողջ եղելիությունը բարձր Ծառուկ Նիկոյանի և իր մտերիմների վրա և անդրադառնալով Ծառուկ Նիկոյանին մեղսագրված արարքներին, փաստաբանը առանձնակի ուշադրություն է հրավիրում մի հանգամանքի։ Ծեցկրտուքի ավարտից հետո բոլորով միասին նստել են մեքենան և մեքենայով հեռացել են։ Հիմա վարույթն իրականացնող մարմինը գնահատում է, որ Ծառուկ Նիկոյանը չտանելով իր նկատմամբ դրսևորած այդ վարմունքը, մասնավորապես դիտողությունը և ծեցի ենթարկվելու հանգամանքը, դրանից հետո վերադարձել է և ճանապարհի բանուկ հատվածով, ուրեմն ավտոմեքենան առանց արգելակելու վարելով, նպատակ ունեցել այնտեղ կանգնած անձանց, որոնց հետ արդեն ծեցկրտուքի մեջ էր եղել, ուրեմն սպանելու դիտավորություն է ունեցել։ Բայց այստեղ վարույթն իրականացնող մարմինը որևէ կերպ չի անդրադարձել այն հարցին, թե ինչ տրամաբանությամբ էր Ծառուկ Նիկոյանը դեպքից որոշ ժամանակ անց վերադառնում և դիմում այդպիսի գործողության, երբ մեքենա նստելիս և դեպքի վայրից հեռանալիս փաստացի արդեն ունեցել է նույն հնարավորությունը։ Վարույթն իրականացնող մարմնի տրամաբանությունը ոչ մի կերպ չեմ պատկերացնում, ասում է փաստաբան Արթուր Նահապետյանը, նշելով, որ ըստ էության քննիչը թերացել է իր գործում։ Ինչի եթե նույն պահին չի կատարել իր հանցավոր մտադրությունը, ապա երբ որ դեպքի վայրից հեռացել է, ինչ տրամաբանությամբ, որ ինքը դեպքի վայրը վերադարձել նույն ուժերով։ Այսինքն, եթե մենք խոսքը կապում ենք նրա հետ, որ ինքը վերադարձել է վրեժ լուծելու և վրեժի գործիքը փաստացի միայն մեքենան չէր լինելու, ապա առնվազն պետք է նրանք զինված լինեին կամ նրանց հետ առավել մեծ թվով անձինք լինեին, որովհետև համապատասխան տեսագրություններից հստակ երևում է, որ ուրեմն ծեցկրտուքի ժամանակ մյուս կողմում հանդես եկող անձինք թվականակով էականորեն գերազանցում են Ծառուկ Նիկոյանի հետ գտնվող անձանց, ուստի այս պայմաններում վարույթ իրականացնող մարմինը այս հարցերին անգամ փորձ չի արել անդրադառնալ։ Թերի կատարված նախաքննությունը մարդկանց ճակատագիրը որոշում, այս դեպքում Ծառուկ Նիկոյանի կալանավորված լինելն ու նրան առաջադրված մեղադրանքները վկայում են թերի կատարված նախաքննության մասին, եզրափակում է փաստաբանը, իսկ մենք դատաքննության ընթացքին կլինենք հետևողական և կադրադառնանք մեր առաջիկա թողարկումներում։
Ոտնահարված իրավունքները վերականգնելու եւ նմանատիպ դեպքերը բացառելու արդյունավետ եւ հրատապ միջոց է տվյալ միջադեպը հանրային հնչեղության արժանացները։ Փորձը ցույց է տվել, որ հասարակությունն անտարբեր չէ կատարվող հանցավոր դեպքերին եւ հենց այդ հասարակական աղմուկն ու քննադատությունը երբեմն զսպաշապիկ է հակցնում հանցավորին իր մտադրությունն իրականացնելու համար։ Այնպես որ գրեք մեզ կամ զանգ տվեք, եթե հայտնվել եք նման բարդ իրավիճակում եւ հիշեք, մենք միշտ պատրաստ ենք շարժվել հանցանքի հետքով։